Ce? Nici apa de araci câte timp mai fi? Este o proiect câte timp vor ia, dar... Ես ընթացքում կարող ասել եք ապաստա դլիվ հետ խոսել։ Չէ, մեկ սանոր առաջ։ Ուզենք սմալի։ Ոչ բան, լավ եմ, առողջականս լավ եմ։ Սպասում եմ։ Ու են իրա։ Ջեն չեմ ուզում, չեմ։ Դուք այսօր եք իմացել լուրը, որ ձեր հարազատը վերադառնում է։ Այո։ Դուք ծնող եք։ Այո։ Պահեստազորայինների խծաբերդի։ Հա, մովի խծաբերդի երեխեք։ Մի փոքր կպատմեք, շատերը պարզվում չեն իմացել, հա, մինչև վերջին րոպեն։ Չէ, վերջին րոպեն չէ, ստից 5 օր առաջ ենք իմացել, որ երեխեքին բաց պետի թողնեն, բայց 5 օր էլ նորություն չունենք, այսօր լավ։ Լրատվամիջոցից իմացել ենք, իրանց ադրբեջանի կայքերից իմացել ենք, այսօր նոր։ Լավ ենք, ամեն ինչ լավ է, նորմալ է, կամ բան ինչ կրնանցեն երեխեքը։ Ամեն ինչ լավ է, ինչ ոչ մի բան։ Ամիս մի անգամ վիդեո նամակ։ Լավ են, այդպես լավ են, մինչև չգան հասնեն, այդպես լավ են, այ։ Կներեք, ձեզ հիմա թույլ են տալու, որ մտնեք ներս իրենց այդպես։ Ոչինչ չգիտեմ։ Թե այստեղ մի անգամի դուրս են գալու, իրար հետ արդեն ձեր մեքենայով գնալ։ Չէ, մինչև չբանեն, չէ, երևի վաղը երեխեքին տուն թողնեն, դուք չեմ կրնասը։ Ռեալ չի դենք էլ։ Հույս ունենք, որ այսօր կտեսնեք իրար։ Հույս ունենք, որ այսօր կտեսնեք։ Հարությունյան, Վարազդավի։ Որտեղից Այգաբացից, Ախուրյանի շրջան։